Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք նախաձեռնել ենք ռազմագերիների հարցով քննարկում, ինչպես նաև ուղերձի ընդունում վերջում։ Ուղերձը իրենից ներկայացնում է տեքստ, որը որևէ քաղաքական նկատառում, շահարկում որևէ բան չունի։ Երեկ Իմքայելը Դաշինքի ազգային ժողովի խորհրդի անդամները փորձել են տապալել ուղերձի այսօրվա քննարկումը ԱԺ խորհրդի նիստում։ ԱԺ խորհրդի նիստում պարզվել է, որ իրենք չեն կարող տապալել, պարտադիր պետք է հարցը քննարկվի։ Ինչու են փորձել տապալել հարցը, որովհետև չեն ուզեցել, որ մենք ելույթներ ունենանք այս թեմայով։ Երբ որ հասկացել են, որ աննար է տապալել այս հարցը, այն պարտադիր պետք է քննարկվի, որոշում են ընդունվել փակ անել քննարկումը։ Մենք գտնում ենք, որ փակ անելը ընդհանրապես անիմաստ է։ Ինչ ելույթներ, որ պատգամավորները նախատեսում են ունենալ ընդդիմադիր, կարող են ունենալ այսօր հայտարարությունների ժամին, եւ հետեւաբար իմ գործընկերներին կոչեմ անում ձեռնպահ մնալ այդ քննարկումը փակ կազմակերպելու նախաձեռնությունից։ Բնականաբար բոլոր պատգամավորները իրենց ելույթները այնպես կազմակերպեն, որ որևէ ձևով, որևէ հարցով չի վտանգվի ռազմագերիների խնդիրը, այլ ընդհակառակը ազգային ժողովի ձայնը կհնչեցվի Իլուր աշխարհի եւ բոլոր միջազգային կառույցների, որ ռազմագերիներին օր առաջ պետք է վերադարձնել։ Շնորհակալ եմ։